Հայերի աղմուկ աղակը հուշում է Արցախում ֆուտբոլային կրքերը շարունակվում են, կրակոտ խաղեր են, ողջույն բարեկամներ։ Արցախի հանրայինը հետևում է Կոնիֆա 2019-ի ընթացքին և սա ֆուտբոլային երրորդ օրն է։ Որ թիմին եք այսօր երկրպագում։ Վեր լավ հաղանին նա։ Իսկ ում հետ եք եկել ֆուտբոլ դիտելու։ Թորնիկիցներ։ Բոլոր առումներով էլ շատ կարևոր է, նախ եւ առաջ բնականաբար մարզական առումով, ինչու՞ չէ նաև քաղաքական, որովհետև սպորտը, մասնավորապես ֆուտբոլը լավագույն դեսպաններից մեկն է եւ պատահական չէ, որ այսօր ամբողջ աշխարհում 500 միլիոնից ավելի մարդ օնլայն հետևում է Արցախում տեղի ունեցող ֆուտբոլային իրադարձությունների։ Ում ավելի շատ հավանեցիք, ինչը ձեզ դուր եկավ այս խաղերի մեջ։ Ես ֆուտբոլ խաղացել եմ եւ գիտեմ, երբ դեռ շատ փոքր էի, իմ սիրած թիվ մեկ մարզաձևն է, բավական համառ պայքար է։ Ես կարծում եմ, որ թիմերը գրեթե հավասար են եւ այս պահին ասել, թե ովքեր դուրս կգան կիս եզրափակիչ, առավել եւս ովքեր խաղան եզրափակիչում, շատ դժվար է ասել։ Բոլոր խաղերը կդիտեք։ Այո, անպայման։ Ձեզ մավոր հաջորդ խաղերում ավելի հետաքրքիր խաղեր կլինեն։ Մենք բավականին Արցախին ենք բալետանում, բայց Արցախը սոր ստեղ չէ։ Արցախը։ Ճիշտ ասած, թաքցնելու բան չկա, շատ շատ աննախադեպ մի հատ միջոցառում է։ Կցանկանայի, որ լիներ շարունակական բնույթ կրեր։ Ճիշտ ասած, մեր ու հյուրացանալ լավն հաղանում։ Սա Արցախի ճանաչելիության, նաև զբոսաշրջության, մեր երկիրը ճանաչելու, մեր մշակույթին ծանոթանալու համար շատ կարևոր միջոցառում է։ Ինչ հարցնքներ եք հակնկալում Արցախի թիմից։ Իհարկե, մեր թիմի հաղթանակը։ Դուք սիրում եք ֆուտբոլ խաղալ։ Ես սիրում եմ դիտել, ոչ չեն խաղում մեր տղաները, լավ են խաղում։ Սպորտը ընդհանրապես պետք է խաղաղություն բերի ամբողջ աշխարհին, քո սպորտը խաղաղություն է ինքը։ Եվ իհարկե, սա եւ Արցախի թիմը, որ պիտի մասնակցի, մասնակցում է եւ հույսն եք, որ կհաղթի, մենք մեծ հույսն ենք։ Եվ սա ճանաչման մի գործընթաց է եւս։ Շատ լավ հանդիսատես ունենք, շատ լավ ես երկրպագում են եւ մեր թիմին եւ ընդհանրապես խաղացողներին։ Իհարկե, եզակի դեպքի ես երեք մեր հասակակիցներից զրուցում եք, ասում եմ, երեւի 80-ական թվականներին մինչեւ սովետների քանդերը չի իրադարձություն չի եղել, 60-ը շատ օյակա 60-ը։ Ես ցանկանում եմ հաջողություն թիմերին, անկախ նաեւ թե ով գաղթի, սա մեր ընդհանուր բոլորի հաղթանակն է։ Տեսեք ինչ մեծ խանդավառություն եւ ուրախություն է տիրում երեխաների շարքում, բացի դրանից պատանիները մեր ինչքան կարծում եմ նման միջոցառումներից հետո ահագին պատանիներ կսկսեն զբաղվել ֆուտբոլով, սպորտով։ Ճիշտ ասած, այդ ալիքներ կազմակերպողներից մեկն էլ ես եմ։ Մանկապես, այո, ուրախանում եմ այս երկու ժամը, որ անց ենք կացնում ստադիոնում, մոռանում ենք եւ մեր աշխատանքը եւ արդեն տարիքը իհարկե եւ դառնում ենք սովորական երկրպագու։ Եվ ասեմ, որ կարոտել ենք, նման միջոցառումներ Արցախում պետք է հաճախակի լինեն, սպորտային միջոցառումներ մի մարզադաշտում, ու ոչ միայն վեճեր չկա, այլ հակառակը, իրար հետ գրկախառնված, իրար հետ շփում են, ու նաև ասում են ֆուտբոլ քաղաքականություն չեղվելու լավ միջոց։ Այո, պետք չէ ընդհանրապես ոչ միայն ֆուտբոլ, այլ սպորտը քաղաքականության հետ խառնել անիմաստ բան է։ Ոբշի Սաղետ, ուր է եկել։ Ինչպես ստացվեց, որ եկաք ֆուտբոլ դիտելու։ Ստացվեց էլի բերեցի։ Սիրում ես ֆուտբոլ խաղալ։ Հա, 10 տարի պարաբել եմ։ Լավ, լավ։
Ուր եկավ քեզ։ Նորմալ։ Նկատեցի եւ ծառայություն եք անցկացնում եւ հետեւում եք խաղերին, ձեզ դուր է գալիս ֆուտբոլը։ Իհարկե, դուր է գալիս ֆուտբոլը։ Ես նկատեցի, որ ժողովուրդն էլ սիրում են ֆուտբոլը եւ մեծ ուրախությամբ դիտում են այն, իսկ մեր կողմից իրականացում է հասարակական կարգի պահպանում։ Քեզ ամեն ինչ ֆուտբոլում ի՞նչ է դուր գալիս։ Ինչպես են խաղում։ Հաստրեցիր սիրած խաղացողներ ունենալ։ Արցախի դարպասապահ Էրիկ Խաչատրյանին։ Ինչու հատկապես Էրիկին հավանեցիք։ Որտեւ գեղեցիկ է խաղում։ Только что забили гол 1-0. Очень рады. Надеемся, и дальше игра пойдет хорошо.